Այդ օրը թե չափը անց էր։ Ախպերս ոչ Աբոդյան ու ոչ ոք մեղ չունի։ Միակ մեղավոր այդ Մերինն է։ Մերի ժամերը հաշված են։ Սպանելու եմ դրան։ Հա, պես սպանի գնա նստի։ Մերին ահագին կուրախանա։ Այս արդեն ամեն ինչի վրա էլ թքածում եմ։ Երևում է։ Բոլորիս վրա արձակվելով Էլենին չես փրկի Մերիի ձեռքերից։ Ապա կարող է Էլենին ինչ-որտեղ չել տարել։ Վատ բան եմ ասում, բայց հնարավոր տարբերակ է։ Իմիշելով էտի վատ էր քշում։ Կարող է ավարիա են տվել։ Ինչ ես դուրս տալիս, Սարա։ Ապեր տարբերակ է։ Բոլոր հնարավոր տարբերակները պետք է հաշվի առնենք։ Ու համ էլ հանգստաց, եթե տենց բանեղացներ արդեն շուխուրը ելած կլեր, նենց որ արխայի։ Բայց Յուզի ասելով, Մերին քշել է սովորել։ Արա իրեն այդ քշելը երկար պետք չի գա։ Գնալու եմ մոր մոտ ճամփորդության։